trick. Taka vora hara mane artsaken. Asume, ov aynpisi shut asi, vor yes asem, shut e in takavorutyan kesa ketam nara. Takavor napras genasut khosel chi kareli inch e chegites. Գորիսի գեղատեսիլ այդ բացատում Աքսել Բակունցի անվան դպրոցի երկրորդադասարանի աշակերտները Սիրված Հեքիաթների հերոսներին են ներկայացնում։ Իրենց հայտնի ստեղծագործությունները սակայն ներկայացնում են այլ ձևով։ Հեքիաթներում հայտնի բացասական ուչարկերպարները հիմա բարի են, ամսոսում են վատառարկների համար և ներողություն խնդրում։ Ակո ջան, կկո, ես ներողություն եմ խնդրում իմ արածների համար և խոստովանում, որ ոչ մի կասին չեմ ունեցել։ Իմը չի եղել։ Նման բան այլևս չի կրկնվի։ Իմը չին է պետք ներողություն, ներողությունը։ Ինձ իմ ձեռքերն են պետք, որ տարար ու աղիղճորեն կերան։ Ես եմ մեղավորը, եթե ես իմ սեփական բույնն ունենայի, դու չէիր կարող ինձ խաբել։ Ես եվ շրջակա առարկայի ամփոփիչ էքսկուրսիան նվիրված է բնության պահպանությանը, ինչպես նշում է դասվար Շողիկ Մարտիրոսյանը, նման նախաձեռնությունները նպաստում են, որ փոքրիկներն ավելի մոտ լինեն բնությանը, սիրան և պահպանեն այն։ Սա մի փոքրիկ դրվագեր ուղղակի, որպեսզի երեխաները կարողանան բնապահպան լինել, ուղղակի լինել բնապահպան, սիրեն բնությունը, սիրեն կենդանիներին, բույսերը։ Ես շնորհավորում եմ իմ շատ սիրելի բալիկներին, եւս մի ուսումնական տարի ավարտելու առիթով, թող մեր երկրի, մեր հայրենիքի երկինքը այսպես միշտ խաղաղ լինի, թող բնությունը այսպես միշտ գեղեցիկ մնա մեր լեռնաշխարի, ու մեր երեխաներն էլ երջանիկ եւ ուրախ ապրեն, մինչեւ խոր ծերություն։ Ներկայացումներից բացի դպրոցի աշակերտները իրենց ծնողների հետ նաև ցուցանակներ են պատրաստել բնության պահպանության վերաբերյալ կոչերով։ Արդեն գիտեն, թե ինչ պետք է անեն շրջակա միջավայրը պահպանելու համար։ Բնությունը պետք է պահպանել, ու չի կարելի ծառի ճյուղերը կոտրել, տերևները պոկել, չպոկել տերևները, չվնասել կենդանիներին և առողջ պահել մեր բոլորակը։ Իսկ ինչու ծառերի ճյուղերը չկոտրատե, որովհետև եթե ծառերի ճյուղերը կոտրատում ենք, ոչ թե ծառերն ենք վնաս պատճառում, նաև մենք ինքներս ենք մեզ վնաս պատճառում։ Եվ եթե չի կարելի կրակ վառել, որ աշխարհը կրակ կդառնա։ Եվ ես իմ ցանակի վրա գրել էի պահպանել կանանց գոտիները։ Պետք չէ ծառերին վնաս տալ, թռչուններ որսել։ Սովորեցի, որ պետք է բոլորն էլ բարի լինեն։ Նման նախաձեռնությունները կարևոր դեր ունեն երեխաների համար, ընդգծում են ծնողները, ավելացնելով, եթե վաղ տարիքից երեխան սիրի բնությունը, ապա բնապահպանական խնդիրների լուծման հարցում արդյունքն առավել շոշափելի կլինի։ Էկոլոգիան համաշխարհային, այսպես գլոբալ հարց է, եւ մեր Հայաստանում նույնպես այդ խնդիրը ծառացած է։ Եվ մեր մանուկը մեր դպրոցից, եթե հասկանա, որ իրոք չի կարելի ծառիճուղը կոտրել, իրոք չի կարելի վնասել բնությունը կամ ջուրը աղտոտել, յուրաքանչյուր ծնող, յուրաքանչյուր մեր շատ սիրելի ընկեր Մարտիրոսյան իրոք շատ լավ է մտածել, յուրաքանչյուր դասվար ուսուցիչ, եթե իր փոքր լուման մի կաթիլը ներդնի, ես համոզված եմ, որ մենք իրոք մեծ արդյունքի կհասնենք այս հարցում։ Փոքրիկների նախաձեռնությունը հետաքրություն էր առաջացրել նաև բացատի կենդանիների համար, նրանք էլ հեռվից են ուշադրությամբ հետևում։